Возьми меня, как ты, и возьми меня, как стрелу. Слепи из меня все, что хочешь, запусти меня в цель свою. Возьми меня, как глину, и возьми меня, как стрелу. Слепи из меня все, что хочешь, запусти меня в цель свою. Яви свою славу, яви свою силу, Иисус. Яви свою славу, яви свою силу, Иисус. Возьми меня, как глину, и возьми меня, как стрелу. Слепи из меня все, что хочешь, запусти меня в цель свою. Возьми меня, как глину, и возьми меня, как стрелу. Слепи из меня все, что хочешь, запусти меня в цель свою. Яви свою славу, яви свою силу, Иисус. Яви свою славу, яви свою силу, Иисус. Я верю в чудеса, верю в Божьи слова, верю в Божью любовь через кровь, святую кровь. Все изменится вокруг, потому что Бог мой друг, потому что Он со мной, Он мой герой, Иисус герой. Верю в чудеса, верю в Божьи слова, верю в Божью любовь через кровь, святую
свою силу, Иисус. Яви свою славу, яви свою силу, Иисус. Свою славу, яви свою силу, Иисус. Яви свою славу, яви свою силу, Иисус. Свою силу, Иисус. Свою славу, свою силу, Иисус. Давайте принесем наши дары и пожертвования и воздадим всю славу и честь нашему Господу. Փառք Տիրոջը կարող ես ծափարել նրան։ Նա այստեղ էր իր ներկայությամբ, իր զորությամբ, իր շնորհքով, իր գեղեցկությամբ։ Նա է ալֆան եւ օմեգան, սկիզբը եւ վերջը։ Մեր արարիչն է նա Հայրը, մեզ ստեղծողը, եւ մենք պատկանում ենք քեզ Տեր, մեր էությամբ, մեր գոյությամբ Տեր, շնորհակալ ենք։ Դու ես ալֆան եւ օմեգան, երկրպագում են քեզ, արժանի ես օրնանքի, դու ես Տեր արժանի օրնանքին, մեծարանքին Հայր, դու ես ալֆան եւ օմեգան, երկրպագում են քեզ, արժանի ես օրնանքի, քեզ ենք տալիս ողջ փառքը, արժան ես, քեզ ենք տալիս, քեզ ենք տալիս ողջ փառքը,
արժան ես Տեր օրհնանքին մեծ արանքին քեզ է տալիս ողջ փառքը երկրպագում ենք քեզ Արժանի ես Տեր օրհնանքին, Սուրբ Աստվածն ես մեզ, օրհնում ենք Սուրբ անունը Տեր, եւ ասում ենք շնորհակալ ենք Տեր ամեն ժամանակ, եւ Օմեգան, երկրպագում ենք քեզ, արժանի Արժան է նա օրհնանքին, մեծ արանքին, Սուրբ է Տերը եւ աննման, եւ նա արժան է փառքերին, ամեն ժամանակ, շնորհակալ ենք Տեր։ Արժան ես փառքերին, դու Արժան ես փառքերի, արժան է հայրը մեզ, արժան ես փառքերի, մեծ արանք քեզ Տեր, դու արժան ես փառքերի, արժան ես Տեր, արժան ես փառքերի Արժան ես փառքերին, արժան ես փառքերին, գովասանք քեզ Տեր։ Սիրում եմ խոսքերդ, սեր ու կյանք պարգևող, Իմ հոգուր շուշ տվող, հույսիով կյանին Տեր, Սիրում եմ խոսքերդ, մութ կյանքս լուսացնող, Փարվում եմ քեզ հիմա, Փարվում եմ քեզ հիմա, արժան է նա, Արժան ես փառքերի, դու արժան ես փառքերին, մեծ արանք քեզ Տեր, արժան ես փառքերին, դու արժան ես փառքերին, արժան ես
Փարքերի դու արժան ես փարքերի Առանձնացիր նրա հետ Դու արժան ես որ առնես ամեն փառքը Տեր Արժան ես Տեր Շնորհակալ ենք քեզ Հիսուս Շնորհակալ ենք որ ամեն անգամ պահում ես բացացնում ես օրհնում ես Շնորհակալ ենք Տեր եթե դու չպահես ամեն բան սուտ է Տեր Հայր գոհանում ենք քեզնից Խնդրում ենք որ զորացնես Խնդրում ենք որ օգնես Տեր Գալիս ենք քո առաջ Տեր որդիական իրավունքով Եվ քեզ ասում ենք մեր Հայր Շնորհակալ ենք Քեզ լինի ողջ փառքը Դու արժան ես փարքերին արժան ես Տեր արժան ես փարքերին Դու արժան ես փարքերին մեծարանք ես Տեր արժան ես փարքերին Դու արժան ես փարքերին Շնորհակալ ենք քեզ սիրելի Հիսուս Աղոթում եմ Տեր Աստված որ այսօրվա խոսքը որ կա սրտումս Տեր Թող լցվի քո զորությունով, քո օրհնությունով Տեր Որ ամեն լսողը Տեր Աստված լցվի քո օրհնությամբ, քո զորությամբ Տեր Աղոթում եմ Տեր Աստված որ քո զորությունը ազատագրես այս վայրի մեջ Տեր Եվ ամեն լսողի Տեր Աստված ականջը մաքրես քո այրունով Տեր որ խոսքը գործ անի Տեր ամեն լսողի կյանքում Հիսուսի անունով Հալելույա դու արժան ես փառքի Դու արժան ես փառքերի Քեզ այս հզոր երկրպագության համար Արժան ես դու արժան ես փառքերի Հալելույա սիրելի եկեղեցին արժան է փառքերի Արժան է քո թափահարություններին արժան է Փառք մեր Աստծուն հզոր փառաբանության համար Մեր հզոր եկեղեցու համար փառք Տիրոջը հալելույա նա արժան է Տեր օրհնի սիրելի փառաբանության խումբ դուք շատ հզոր եք Տեր օրհնի սիրելի եկեղեցի կարող եք նստել Տիրոջ ներկայության մեջ փառք Հիսուսին այսօրվա համար Փառք մեր Աստծուն Գիտեք սիրելի եկեղեցի Մեր Տերը մեզ ամեն անգամ պահում է, պահպանում է, առաջնորդում է, եթե Տիրոջ պահպանությունը չլինի, ամեն բան սուտ է։ Ամեն անգամ մեզ Տերը բարձրացնում է, պահում է ամեն փորձանքներից, ամեն խնդիրներից, եւ ես այդ Աստծուն ասում եմ փառք քեզ Տեր։ Նա արժան է, որ առնի փառքը, պատիվը, մեծարանքը։ Դուք շատ հզոր եք, եթե եկել եք այսօր հասել եք այստեղ, ուրեմն դուք հաղթող եք, փառք Տիրոջը։ Գիտեք, Կիրակի օրը շատ հզոր օր է, պաշտամունքի օր է, որ պետքա պաշտենք մեր Աստծուն։ Ամբողջ շաբաթ աշխատում ենք, Տերը օրհնի շատ լավ է, բայց Կիրակի օրը եկեք սուրբ պահենք, փառք Հիսուսին։ Այսօրվա խոսքն է, որ կա իմ սրտում, այսպես էլ վերնագրել եմ, եթե Հիսուսը չպահի ամեն բան սուտ է։ Գիտեք, կյանքում իրավիճակներ կան սիրելի եկեղեցի, որ արդեն մեր աչքերով մահացած են, չկան, բայց Հիսուս Քրիստոսի աչքերով կա հարություն։ Քո խնդիրների, քո հիվանդությունների մեջ կա հարություն։ Մեզ ինչ է պետք, մեզ պետք է հասկանանք իր հարության զորությունը։ Շատ լավ է, երբ որ գիտեք, Սուրբ Հարության տոնը գանք եւ ինչ որ օր նշված մի տարի ապրիլի 12-ին, մի տարի ապրիլի, չգիտեմ, 19-ին, մի տարի ապրիլի 25-ին, չեմ կարող ասեմ, օրացույցով ինչպես որ կորոշեն, բայց կարևորը է որ մենք հասկանանք, որ Քրիստոսը ամեն օր հարություն է առել մեզ համար։ Մեր մեղքերը ջնջում է իր սուրբ այրունով, իր վերքերով մենք բժշկված ենք, փառք Տիրոջը։
3 եւ Հիսուս Քրիստոսը տեսեք երբ որ առաջի անգամ աշակերտներին երևաց աշակերտներին եւ չասավ գիտեք սիրելիներս դուք բժշկված եք բժշկվեք իմ վերքերով գիտեք ինչ ասավ խաղաղություն ձեզ շատ կարեւոր է երբ որ մենք հոգեվոր մարդիկս մեր խաղաղությունը ներսի խաղաղությունը չկորցնենք գիտեք սատանայի ամբողջ նպատակն է եւ ամբողջ իր այդ ռազմավարության մեջ սատանան փորձում է քո խաղաղությունը քեզնից վերցնի երբ որ սկսի սատանան քո խաղաղությունը քեզնից տանի անպայման կսկսի լուրջ գործ անելը քո կյանքում այ կարևոր է երբ որ դու ապստանում ես Քրիստոսի առաջ ասես Տեր զորացրա եւ պահի իմ խաղաղությունը իմ հոգեվոր խաղաղությունը պահի Տեր որովհետեւ գիտեք ես ինքս ինձ այսպես կարելի է վերնակրեմ բռնացրել եմ երբ որ ես խաղաղությունս կորցնում եմ հոգեվոր կարգավիճակս ընկնում է որովհետեւ մարդը չի կարա անխաղաղ վիճակում կատարի լուրջ որոշումներ, գա Աստծո առաջ, դու խաղաղ չես, լավ, ինչ ես, լավ, եկել ես Աստծո առաջ, բայց քո ներսում չկա խաղաղություն, աղոթում ես Հիսուս Քրիստոս, խնդրում եմ, որ պահես, պահպանես, դու հավատում ես քո աղոթքին։ Եթե դու չես հավատում քո աղոթքին, որ եկել ես ասում ես Տեր պահի ու պահպանի, գիտես Տերը, դու աղոթես, չաղոթես, ինքը պահող Աստված է, ինքը պահում է։ Որովհետև մենք գերբնական Աստված ունենք։ Որովհետև մեր Աստված չի նայում քո գործած մեղքերին, նայում է քո հզոր ապագային։ Որովհետև Հիսուս Քրիստոսը տեսեք ինձ համար եւ քեզ համար կարդամ Սուրբ գրքից Փառք մեր Աստծուն, մեր Տերը բարի է, չէ՞։ Տեսեք Հովհաննես Ավետարան 15-րդ գլխից եմ կարդալու 9-րդ խոսքից եւ տեսեք Հիսուս Քրիստոսը իր սիրո մասին ինչ համեմատություն է անում, սիրելիներս։ Ինչպես է մեզ սիրում, ինձ եւ ձեզ, եւ սիրելի մեզ դիտողներ ձեզ։ 9-րդ խոսքից կարդամ. Ինչպես հայրը ինձ սիրեց, այնպես էլ ես ձեզ սիրեցի։ Մնացեք իմ սիրո մեջ։ Գիտեք, Հիսուս Քրիստոսը ասում է, ինչպես հայրն է ինձ սիրել, այդպես ես ձեզ սիրում եմ։ Քրիստոսի սերը գերբնական է մեր հանդեպ, գիտեք, սիրելիներս։ Երբ որ 3.5 տարի երկրի վրա բժշկում էր, օրհնում էր, ազատագրում էր, հարություն էր տալի, այդ նույն մարդիկ գոռում էին. «Խաչի, խաչեք, խաչեք»։ Քրիստոսին այդպես էին ասում, որովհետև մարդիկ սովոր են միշտ, գիտեք, ինչի եմ սա ասում, քո ծառայությունը պատկանում է Հիսուսին սիրելիս։ Երբեք մենք մարդկանց ծառայում ենք հանուն Քրիստոսի։ Շատ անգամներ հովիվը ասած կլինի, չէ, ես մարդու ծառա չեմ, ես Աստծո ծառան եմ։ Որովհետև իմ ծառայությունը, իմ հովվի ծառայությունը եւ սիրելի եկեղեցի ձեր ծառայությունը Քրիստոսին է պատկանում։ Եվ Տիրոջ խոսքի մեջ եղեք զորավոր։ Տիրոջ գործի մեջ մեկ եղնի ալարկոտ։ Ես սա ինձ եմ ասում եւ ձեզ սիրելի եկեղեցի, որովհետեւ Քրիստոսը սիրում է զորավոր գործողներին։ Շատ ժամանակ կա, որ մեր հավատքը փորձվում է։ Գիտեք, Քրիստոսը երբ որ երկրի վրա էր 40 օր անապատ վարվեց, չէ՞, եւ փորձվեց։ Բայց ինչով էր Քրիստոսը պատասխանում։ Փորձիչին ինչով էր պատասխանում։ Աստծո խոսքով։ Այսօր մեր կյանքում պետք է ունենանք մենք Աստծո խոսքը։ Գիտակցենք, որ այդ խոսքը զորություն ունի պահելու, ազատագրելու, օրհնելու։ Որովհետև Տիրոջ խոսքը նաև ասում է խաչի խոսքը զորություն ունի։ Տեսեք խաչի խոսքը սիրելիներս, տեսեք ինչ Քրիստոսը ինչ հրաշալի է ասում եւ խաչի խոսքի մասին խոսում է եւ ասում է հիմարների համար խաչի խոսքը տենց անիմաստ է, բայց մեզ համար փրկվածներիս համար զորություն է արձակում, չէ՞, մեր կյանքի մեջ, մեր ընթացքի մեջ, որովհետև խոսքը զորություն ունի։ Այն ինչ եղավ, խոսքով եղավ, եւ առանց խոսքի ոչինչ չեղավ։ Տեսեք, Հիսուս Քրիստոսը ասավ լույս լինի եւ լույս եղավ։ Մենք այսօր կարևոր է որ հասկանանք Տեր Քրիստոսը մեզնից ինչ է ուզում, բայց մենք ամենակարևորը մենք պետք է մեր կյանքում հասկանանք, որ ամեն մեր կյանքի ընթացքների մեջ Հիսուսն է պահողը։ Գիտեք, ես ինձ համար եմ վկայություն տալի եւ կուզեմ ուշադիր լսեք, ես իմ կյանքով այնպիսի մարդ եմ էմոցիոնալ, շատ անգամ էմոցիաներս կարող է շատ տեղեր ինչ որտեղ խանգարի, ինչ որտեղ ինձ գցի, բայց գիտեք
Ես հավատում եմ ինձ էլ Աստված էսպես է սիրում, չգիտեմ։ Կարող է կան ժամանակներ, որ փոխվեմ Աստծով, որովհետև էմոցիաները շատ տեղեր խանգարում է մարդուն։ Շատ տեղեր։ Ես ինձ համար մի վկայություն կանեմ ձեզ։ Ինքս իմ անձի նկատմամբ, մարմինիս նկատմամբ շատ ուշադիր եմ, վայ հանկարծ էսպես չեղնի, վայ մի հատ շուտ գնամ բժշկի, ես կոմ են կոմ, վայ մի հատ լա, ես ինչ հարց ստուգեմ, վայ չէ, ես ինչ բանը չուտեմ, սիրելիներ, սա խոսում եմ իմ մասին։ Եվ գիտեք, Աստծո հոգին ինչ հայտնեց ինձ։ Անկամ եթե մենք մեր կյանքում գիտեք բժշկությանը դեմ ոչինչ չեմ քարոզում, Փառք Հիսուսին Հիպոկրատի երդումը պահած ամեն բժիշկների համար, ովքեր որ բիզնես չեն անում եւ Աստծո ողորմությամբ օգնում են մարդկանց։ Եվ այսպիսի մի հայտնություն ստացա, որ անգամ քո խմած դեղահաբերի մեջ, քո բուժման մեջ պետք է Քրիստոսի պահպանություն եղնի, որ իր օգուտը տա։ Որովհետև պահողն է Տերը։ Գիտեք, Կիրակի օրը շատ վկայություններ եղավ մեր եկեղեցում, մեր եկեղեցու վկայություններից որ խոսանք, անընդհատ խոսանք, ամեն օր էլ մեր եկեղեցում վկայություններ ա լինում, զորություններ ա շարժվում, Փառք Տիրոջը, որովհետև Աստծո կենթանի եկեղեցի է եւ զորավոր ձև գնում ենք առաջ։ Ամեն, մենք նայում ենք Հիսուսին, մենք եւ մեր եկեղեցին, չէ՞ սիրելիներս, եւ գնում ենք առաջ, չենք նայում խնդիրներին, չենք նայում խնդիրներին։ Գիտես, խնդիրներիդ երբ նայես կընկնես, նայիր Քրիստոսին, որ չընկնես։ Եվ Կիրակի օրը վկայությունները այսպես էին, եւ Նառա քուրիկը վկայում էր եւ ասում էր, այդ աղջիկը չէ, եթե ճիշտ չեմ հասկացել, կարա ուղում տակ չեմ նեղվի, եւ ասում էր տվյալ հիվանդությունով աղջիկ կար արդեն շատ վատ էր եւ իրան պահեց Քրիստոսը։ Կան հիվանդություններ քո կյանքում կարա գա, բայց պահողը Քրիստոսն է, գիտես։ Եթե Տերը պահեց, ինչ էլ գա, քեզ ոչինչ չի լինի։ Եվ Հիսուս Քրիստոսի խոսքը ասում է՝ մի մահաբեր դեղ էլ եթե խմես, քեզ ոչինչ չի լինի։ Սիրելիներս, մենք պետք է հասկանանք մեր միսիան այս երկրի վրա։ Այ ո՞րն է քո միսիան։ Գիտեք, շատ անգամ այս հարցով խոսացել եմ եղբորս հետ Սպարտակի, Տերը օրհնի քեզ, ջերմ ողջունում ենք եղբայրս, կարոտած սպասում ենք, Տերը օրհնի քեզ, քո ծառայությունները Հայաստան աշխարհում։ Եվ ասում է, գիտես, հենո ամեն մարդ ունի հզոր միսիա։ Մինչև իր միսիան չավարտի, այդ մարդու հետ չի կարող ինչ-որ բան լինի։ Գիտեք, իրականությունն է։ Մենք ունենք միսիա, բայց կարևորը մենք հասկանանք, թե Քրիստոսի մեջ ուր ենք գնում եւ չշեղվենք մեր ճանապարհից։ Եվ Քրիստոսի հանդիմանությունը ամեն օր ընդունենք մեր կյանքի մեջ։ Որովհետև Հիսուսը Քրիստոսը եւ ասում է, ում որ շատ սիրվեց, նրան շատ ներվեց։ Մենք ամեն անգամ կարանք մեղանչենք, սիրելի եկեղեցի, Տիրոջ խոսքը նաեւ ասում է, ով որ կկանգնի եւ կասի, ես մեղ չեմ գործում, կարդացել եք, չէ՞, ասում է, ստախոս է կարել ավետարանը։ Որովհետև ամեն մարդ մեղանչում է։ Ամենքը մեղանչեցին եւ Աստծո փառքիցը ընկան։ Հիսուս Քրիստոսը ամեն օր մեր կյանքում իր հարության զորությունով բժշկում է մեզ, սիրելիներս։ Այնպես չէր որ, գիտեք, Հիսուս Քրիստոսը խաչվեց, հարություն առավ եւ այդ դրանով բրծավ, չէ։ Հիսուս Քրիստոսը ինձ համար եկավ աշխարհ, իմ մեղքերի, իմ հիվանդությունների, իմ տառապանքի, իմ անեծքի համար։ Խաչվեց, մահացավ, այն էլ ինչ մահ։ Գիտեք, երբ որ Գեթսեմանի գնաց աղոթելու Քրիստոսը իր վերջին աղոթքն էր, կհիշեք, չէ, երբ որ աղոթում էր, ինչ էր խոսում, ասում էր՝ Հայր, եթե կարելի է, այս բաժակը հեռացրա ինձանից։ Գիտեք, որ բաժակն էր։ Իմ անեծքի, իմ հիվանդությունների, իմ տառապանքի եւ ողջ աշխարհի, այո, ես օրինակը բերում եմ ինձ համար, դու օրինակը հասկացի քեզ համար։ Եվ այնքան դառն էր այդ բաժակը։ Քրիստոսը ասում էր, եթե կարելի է, Հայր, հեռացրա ինձանից, բայց ոչ թե իմ կամքով, այլ քո կամքով։ Բայց խմեց այդ բաժակը, այդ տառապանքի բաժակը։ Այն մեզ հասկանալ է պետք, այդ զորությունը, երբ որ Քրիստոսը վերցրել է այդ ամեն ինչը մեր վրայից։
Այնպես չլինի, ես վկայությունով սկսեցի, այնպես չլինի, որ գիտեք շատ անգամներ, այնպես ասեմ ջիգյարով ասել եմ, գիտեք այս ստամոքսի խնդրեմը։ Դե հա որ այդ ջիգյարով ասես ստամոքսի խնդրեմն է, քոնն էլ կմնա։ Քոնն էլ կմնա։ Գիտեք, այս ինչ տեղը գոյացություն կա։ Հա դա այդպես էլ կմնա։ Կաճի։ Հիսուսի այրունով բժշկված ես։ Մի վերցրի ոչ մի հիվանդություն քո վրա։ Եթե անգամ քեզ ինչ որ մի հիվանդություն ախտորոշել են, գիտես ֆանատիզմ էլ մի եղի, բայց ասա սա իմը չի։ Եկելա, ոնց եկելա նենց էլ կգնա Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Գիտեք, նստած եմ ինչ որ վկայությունը ինչև վերջ ասեմ, եւ նստած եմ եւ բժիշկը ասում է այս բալեզնին քո կյանքում կա, նայում եմ իրան ասում եմ չկա, ասում է ոնց չկա։ Դու ասում եմ չկա, ոնց է լինում, ասում է բայց բոլոր սիմպտոմները ունես, ասում եմ ես ոչ մի սիմպտոմ էլ չունեմ, չկա։ Գիտեք, ֆանատիզմ չի, ես չեմ համեմատում, չեմ համակերպվում այն մտքի հետ, որ դա կարա լինի, չեմ վերցնում։ Եվ Հիսուս Քրիստոսը զորություն ունի ազատագրելու քո ամեն հիվանդության եւ ամեն խնդրիդ վրա, պահողը նա է։ Ինչ հիվանդություն էլ որ կունենաս, այսօր ինչ խնդիր էլ որ եկել ես եկեղեցի, ինչ խնդրով որ եկել ես, հիշի, պահողը նա է։ Մենք շատ անգամ թուլանում ենք, պարտվում ենք, գիտեք ինչի սիրելի եկեղեցի, որովհետև Քրիստոսի զորությունը մեր կյանքում չենք հասկանում։ Այ դրա համար էլ պարտվում ենք։ Երբ որ մենք հասկանանք, որ Քրիստոսը զորություն ունի մեր կյանքում փրկելու, ազատելու, մեր կյանքը ուրիշ ընթացք ունենա։ Շատ անգամներ մեր եւ Աստծո հարաբերությունը մեր աչքերով արդեն հասարականում է, աղոթքների մեջ, դե գնամ մի հատ աղոթեմ, դե լավ, դե գիտես, եւ այն մի քանի ժամանակ առաջ մի մարդու հետ խոսում եմ եւ հարց տվեցի, ասի աղոթում ես, դե ասավ, գիտես ոնց, ասավ, դե որ քնիցս արթնանում եմ, ասի հետո, դե ասավ, սա գործերը անում եմ, ասի հետո, դե ասավ, որ տանից դուրս եմ գալի, այդ արանքը, որ պետք է հասնեմ գործի տեղը, մի երկու բառ աղոթում եմ, ասի շատ լավ ես անում։ Տեսեք, հասարակացել է։ Հիմա կասեք, ինչի գործի գնալու ժամանակ բա չենք կարա աղոթենք, ամեն տեղ էլ կարաս աղոթես։ Բայց մի հասարակացնի ոչ մի բան, հոգևոր քո կյանքում։ Ունեցի քո ժամանակը Աստծո հետ։ Ինչի՞ է մեզ թվում, որ 10-րդը մենակ ֆինանսի հետ է կապված։ Ինչի՞ ենք մենք ֆինանսի հետ ընդամենակ կապում։ Բա քո ժամանակը, բա քո թանկ ժամանակը, որ չես տալի Հիսուսին։ Ամբողջ օրը աշխատենք, լավ, աշխատի։ Բայց Տիրոջ խոսքը նաև շատ աշխատողների համար էլ է սա ասում։ Գիտես, աշխատանքը լավ է, որ աշխատես, բայց առաջի տեղը դիր Քրիստոսին։ Շատ անգամներ ես ինքս էլ գործն եմ դրել առաջի տեղ եւ տեսել եմ իմ պարտությունները։ Բայց երբ որ Քրիստոսին եմ դնում առաջի տեղ, ամեն բան իր հունով գնում է։ Ամեն։ Եվ ես հարց տվեցի, ասի լավ, իսկ որ աղոթում ես պատասխանվում, հա? Դե ես իմ։ Գիտեք, սիրելիներս, շատ լավ է, երբ որ մենք մեր գործը սիրենք, մեր երեխաներին, մեր ծնողներին, մեր հարազատներին, բայց քննի քեզ, ով է քո սրտի գահին նստած։ Թող քո սրտի գահին միշտ Հիսուսը լինի առաջի տեղում։ Թող քո սրտի գահը միշտ տիրի Քրիստոսը։ Որ առավոտը աչքերդ արթնանաս, բացես, որովհետև Սաղմոսներում գրած է, չէ՞, ասում է, քնեցի եւ արթնացա, որովհետև Քրիստոսը պահեց։ Ամեն օր, երբ որ մենք քնում եւ արթնանում ենք, մեզ Հիսուսն է պահում։ Որ քնես ու արթնանաս, ասես Տեր, շնորհակալ եմ։ Ու ասես, բայց այս անգամ ես պիտի գոհանամ ու երգես, փառք տաս, փառաբանես Հիսուսին։ Ամեն։ Ոչ թե սաղ գործերը տանես, մի հատ է լավ կաշա ուտես, գործի գնալու ժամանակ էլ երկու բառ կաղոթենք էլի։ Ամեն։ Առաջի տեղը դուր Քրիստոսին եւ քո կյանքում կգնի ամեն բան իր տեղը։ Ամեն, սիրելի եկեղեցի, փառք մեր Աստծուն։ Տեսեք,
Առաջի Պետրոս 5-րդ խոսքից եմ ասում, 5-րդ գլխից 7-րդ խոսքից եւ տեսեք Հիսուս Քրիստոսը ինձ համար եւ քեզ համար ասում է ձեր ամբողջ հոգսը նրա վրա գցեցեք, որովհետեւ նա ձեզ հոգ է տանում։ Տեսեք Հիսուս Քրիստոսը ասում է հոգս ունես, գցին վրա։ Ինքն է ասում։ Ասում է թե հոգս ունես, դուր ինձ, ես կհոգամ։ Բայց այստեղ կարևոր է հասկանանք։ Իսկ որ Քրիստոսին տանք, մեզ ինչ է մնում։ Դե լավ, այսօր տվեցի, Տեր ջան, խնդրում եմ այդ հարցերը լուծի։ Իսկ դու հավատում ես, որ կլուծվի։ Իսկ դու հավատքով տվեցիր Քրիստոսին։ Գիտեք, Հիսուս Քրիստոսը, եթե Աստվածաշունչը շատ լավ կարդանք, 3.5 տարի հրաշքներ էր անում եւ ամեն հրաշքից հետո ասում էր քո հավատքը, շեշտ էր դնում հավատքդ։ Հավատքդ կփրկեց քեզ, հավատքդ բժշկեց քեզ։ Հավատքը շատ կարևոր բան է։ Եվ տեսեք, հավատքի մասին հզոր նաև խոսք կա ավետարանում, ասում է հավատքը առանց գործերի մահացած է, ինչպես մարմինը առանց հոգի։ Եթե դու Քրիստոսի խոսքի մեջ գործ չունես, քո հավատքը մի կոպեկի արժեք չունի։ Քո հավատքը պետք է գործ դառնա։ Որ դու հավատաս, գնաս եւ զորությունները շարժվեն։ Աստուծո դուրս եկած քեզանով։ Գիտեք, շատ անգամներ մենք մտածում ենք այս հարցը բայց ինչի ասես լինում, բաս այսպես ինչի եղավ։ Ես չեմ ասում քո ապրած կյանքին կա հետևանք։ Ես դա չեմ կարող ասեմ, բայց ես մի բան կարամ ասեմ։ Կյանքում շատ բաներ կարող լինի մարդու կյանքում։ Ամեն բան մարդու տրված է։ Ուրախություն, կյանք, ամեն բան, մահ, ամեն բան մարդու համար է։ Բայց կարևորը ինչ էլ անես, ուր էլ գնաս, ոնց էլ անես, Քրիստոսի հետ եւ Քրիստոսի հետ ավարտես։ Գիտեք, ինձ համար էլ իրոք եմ ասում, կարևոր չի այս աշխարհում ոնց կանցնենք, ինչ կանցնենք, այ ոնց կանցնեմ այս ընթացքը, ես մի բան գիտեմ։ Ուզում եմ, որ ամեն ընթացք անցնեմ Հիսուսի հետ։ Եթե Հիսուսի հետ անցնեմ, էլ հետաքրքիր չի, ոնց կանցնեմ, ինչ կանցնեմ, խի կանցնեմ։ Քրիստոսը երկրի վրա պահեց, պահպանեց իր հետևորդներին, բայց տեսեք, երբ որ նա մատնվեց, նրան բոլորը թողացին։ Բոլորը գայթակղվեցին։ Պետրոսը ասում էր. Հիսուս, մինչև մահ հետդ կգամ։ Մինչև մահ հետդ կգամ։ Եվ մեկ է հովիվը ասում է, երբ որ ես ինչ-որ վստահ բան եմ խոսում, ասում է հեն ջան, ոնց որ Պետրոսը եղում ես։ Հերիք է, էլի։ Եվ գիտեք, շատ քաղցր հանդիմանություն, բայց այնքան սիրով եմ ընդունել։ Փառք Տիրոջը։ Գիտեք, խոսալուց առաջ պետք է մեզ շատ մտածել, սիրելիներս, եւ վստահ չեղնել քո ոտքերի վրա։ Վստահ եղի Հիսուսի վրա։ Որովհետեւ քեզ Հիսուսն է պահողը, քեզ Հիսուսն է առաջնորդողը։ Ամեն։ Եթե ինչ-որ մի տեղ էլ ինչ-որ մի հարցում, թեկուզ եւ գիտեք, մենք հոգեվորներս մանավանդ նորահոգի ժամանակ, երբ որ նոր ապաշխարել էի, մարդ էի մանգալի, որ վրան ձեռք դնեմ։ Հա, մարդ էի մանգալի, որ իր վրա ձեռք դնեմ, եւ գիտեք, ինչ էի ուզում տեսնել, ուզում էի այդ մարդը բժշկվեր, ու ես ինձ լավը զգայի։ Դե ամեն մեկից մոտ մի ձև է, չէ, որ նոր ապաշխարում ենք, բայց հետո հասկացանք, որ Քրիստոսն է փառավորվելու։ Քո ծառայության մեջ հիշի, ինչ դիրքից է որ կծառայես։ Հովվական ծառայություն, փառաբանության մեջ, քարոզի մեջ, տարածքում առաջնորդ, հիշի։ Փառք տուր Հիսուսին։ Թող Տերը փառավորվի քո ամեն ընթացքի մեջ, ամեն սիրելի եկեղեցի, փառք Հիսուսին։ Հալելույա։ Գիտեք, երբ որ Քրիստոսը քեզանով փառավորվում է, դու ինքնստինքյան ճանաչվում ես ու բարձրանում ես, սիրելիս։ Այդ փառքի շվակի ներքո դու ապրում ես, հանկարծ չմտածես, որովհետև չի կարա Տերը քո միջոցով փառավորվի ու դու չճանաչվես։
Փառք Հիսուսին, բայց ամեն պահ խոնար մնա։ Խոնարհությունը դա զորություն է։ Սիրելիներս, ինձ համար խոնար տեսակը դա զորավոր տեսակ է, գիտեք։ Եվ այն օրը ընկերոջս հետ խոսում եմ Հակոբի հետ եւ ասում եմ Հակոբ, ինչ խոնար մարդ ես, շատ զորավոր մարդ ես։ Գիտեք, 7 տարի գիշեր ցերեկ իրար հետ ենք 7 տարի Փառք Տիրոջը եւ իրանից շատ բան եմ սովորել։ Իրանից շատ բան եմ սովորել։ Ես ուզում եմ իրոք վկայեմ խոնարհություն սովորացրել է, որ լիքը հարցերում խոնար եղնես։ Ինքը այնքան հեզոր մարդ է, մարդիկ ասես նայում են ասում են դե խելոք Հակոբն է, չէ, խելոք չի, խոնար է, Աստծո զորավոր տեսակն է։ Փառք Հիսուսին։ Եվ Աստծուն առիթից օգտվեմ ու Աստծուն շնորհակալ եմ, որ Տերը մի օր օրհնեց այս ընկերությունը եւ գիտեք, այս ընկերության մեջ ես մի բան եմ ուզում, որ ել ավել Հիսուսը փառավորվի։ Չգիտեմ, քո ձգտիր գիտես ինձ սիրելի եկեղեցի, քո ամեն հարցում ձգտիր, որ Քրիստոսը փառավորվի, որ քո ամեն ընթացքում Քրիստոսին փառք բերես։ Քո ապրելով, քո ապրելակերպով։ Գիտեք, մենք մարդ ենք, մենք սխալվում ենք, կարանք ջղայնանանք էլ, կարանք վրդովենք է, ամեն ինչ պետք չի ծայրահեղ նայել։ Բայց ամենակարևորը, որ ապաշխարող սիրտ ունենանք։ Մեզ պետք է ապաշխարող սիրտ ունենալ եւ իմանալ մի բան, չմոռանալ, ոչ մի անգամ չմոռանալ, որ Քրիստոսն է պահողը, որ Հիսուսն է պահողը, որ Հիսուս Քրիստոսը ոչ մի անգամ չի ձանձրացել, որ մեզ լսի, մեզ օրհնի, մեզ պահի, մեզ պահպանի։ Մեր Քրիստոսի ձեռքը չի կարճացել, սիրելի եկեղեցի։ Այ մեր խնդիրներն են, այնքան մենք ուռճացրել ենք եւ մեծացրել ենք, Քրիստոսի զորությանը տեղ չենք թողում։ Որովհետեւ արդեն մենք մեր մեջ մտածում ենք, բա այ այս հարցը, բա ո՞նց կլինի։ Այդ բայց պետքա դնես մի կողմ, բայց չկա, կա մի բան, զորավոր Աստված։ Գիտես, հիմա էլ կարակ այս դիրքից նայեք, բա ինչ ամենք ֆանատիզմ ենք, ինչ ամենք, գիտես մի բան կասեմ։ Շատ անգամներ, շատ վկայություններ լսել եմ, երբ որ մարդիկ 4 ստադիայի ուռուցքից բժշկվում են եւ ասում են, դե գիտեք, իմունիտետը տենց զորացավ, ինչ իմունիտետը կարող է ուռուցք է բժշկի։ Ես չգիտեի, եթե այդպես է, ուրեմն թող բժշկությունը մարդկանց իմունիտետը բարձրացնի, սա ուռուցքները չքվեն։ Գիտեք, մարդուն դժվար է հավատալ։ Այդ պահն է, այդ ընթացքն է, որ մեզ պետք է քայլենք, այդ ընթացքը բերեխոդ անենք, որ հասկանանք, հավատանք, որ Քրիստոսը զորություն ունի մեզ բժշկելու, մեզ ազատելու, չբուժվող հիվանդությունները ջնջելու Հիսուսի անունով։ Քրիստոսը զորություն ունի, սիրելիս։ Մեզ պետք է հավատանք, որովհետև Հիսուս Քրիստոսը երկրի վրա ասում էր. քո հավատքը քեզ արեց, քո հավատքը քեզ փրկեց, քո հավատքը քեզ բժշկեց։ Մեզ այսօր պետք է աստվածային զորավոր հավատք, որ մենք առաջինը հավատանք, որ մենք ամեն օր, որ արթնանում ենք, որ քայլում ենք, որ ունենք աշխատանք, որ Տերն է մեզ պահում, Տերն է մեր երեխաներին պահում, ամեն բան Հիսուսի ձեռքերում է, սիրելիս։ Ամեն մեզ մնում է զորավոր կերպ հավատանք եւ նրան հանձնվենք եւ ծառայենք ել ավել սրտանց զորավոր, թող Աստծո կրակը իշնի մեր մեջ, իմ մեջ եւ ձեր մեջ, սիրելիներս, որ Աստծո գործել արվել անենք աստվածային զորությունով։ Ամեն։ Փառք մեր Աստծուն։ Տեսեք ինչ հրաշալի է խոսում Սաղմոս 5-րդ գլխից կկարդամ 11-րդ խոսքից եւ ասում է. բայց թող ուրախ լինի բոլոր նրան, ով ապավինվել են քեզ, թող ցնցան հավիտյան, որովհետեւ դու պահպանում ես նորանց, թող քեզանով ուրախանան քո անունով, քո անունը սիրողները։ Տեսեք սիրելիներս, ասում է քո անունը սիրողները թող ուրախանան։ Դու պահում ես, դու պահպանում ես։ Քրիստոսն է պահողը։ Եվ տեսեք Սաղմոս
Տեսեք Սաղմոս 127 առաջի խոսքի 127-րդ գլուխ առաջի խոսքը եւ ասում է. եթե Տերը չշինի տունը, զուր են աշխատում նրա շինարարները, եթե Տերը չպահպանե քաղաքը, զուր են անքուն լինում պահապանները։ Տեսեք, ասում է, եթե Տերը չպահի, ամեն բան զուր է։ Եթե Տերը չշինի, ամեն բան զուր է։ Եկեք մենք մի պահ կանգնենք այստեղ, հասկանանք, խոսքը միայն քաղաքաշինության կամ բնականon շինելու մասին չի։ Եթե Տերը չկառուցի քո կյանքը, զուր է քո ջանքերը։ Եթե Տերը չկառուցի քո երեխայի ապագան, զուր է քո ֆինանսները։ Դու կարաս ֆինանսները ծախսես, չգիտեմ ինչ համալսարաններ տաս եւ այլն, պահողը Տերն է, շինողը Տերն է, սիրելիս, հանձնիչ Տիրոջը։ Ամեն, ամեն։ Զաքարիա 4:6, ամեն։ Ոչ ուժով, ոչ զորությունով, այլ Աստծո զորած հոգով։ Մեր տարվա կարգախոսն է, չէ՞, սիրելի եկեղեցի, փառք Հիսուսին, որովհետև ոչ մենք ուժով ենք, ոչ զորությունով, այլ Աստծո զորած հոգով, փառք Հիսուսին, նա արժան է քո ծափարությանը, փառք Տիրոջը, հալելույա։ Գիտես, հոգևորների մոտ այս վերջերս մի բան եմ նկատել, որ խոսում եմ հոգևորներ, մենակ ի նկատի չունեմ մեր եկեղեցին, ընդհանուր առմամբ եմ ասում, հոգևոր աշխարհի համար եմ ասում, ինչ որ դատելու process-ը sense, գիտեք, sense այնքան sense լավ է ստացվում, sense մեկ է տեսնում ես հոգևորները, մեկը մեկին սկսես դատել։ Դատաստանը Աստծունն է, սիրելիս։ Թող Աստված դատի, հա։ Իչի դատավորյա թողից։ Քո գործն Աստծուն փառք բերել, Աստծուն երկրպագել, ամեն, որովհետև ճշմարիտ դատավորը ինքն է, ամեն, որովհետև մենք շատ անգամներ մեր աշկիր է երևույթով նայում ենք ու ասում ենք վայ, այս մարդը ինչ արավ, վայ, բայց դուք չգիտեք ծածուկում նա ինչ զորավոր մարդ է, նա ինչ հզորոցյալ է, ամեն, սիրելի եկեղեցի, աշկի երևույթով որ պահին չափես, ես քեզ վստահեցնում եմ դու ես ընկնելու։ Քո աչքը քեզ շատ կարա խափի։ Ամեն։ Ոչ մեկ ընթացքի մասին տեղյակ չի։ Սիրելի մեծ դիտողներ, խորհուրդ ձեզ, աշկի երևույթով երբեք չչափեք։ Նայեք Քրիստոսի աչքերով ամեն մեկին։ Ամեն։ Մեր Տերը մեզ համար օրինակ էր։ Քրիստոսը մեզ համար օրինակ եղավ։ Ամենահզոր օրինակը նա էր։ Ամենահզոր օրինակը, ես չգիտեմ Հիսուսից բացի էլի այդպիսի զորավոր օրինակ ունենք մենք, չունենք։ Ամենազորավոր օրինակը Հիսուսն էր։ Որ ինքը գիտեր, որ պետքա ինքը խաչվի, գիտեր, որ անգամ պետքա Հուդան իրան մատնի, բայց մի անգամ չտեսանք, որ Հուդային առանձնացնի այն 12-ից։ Հլա մի բան էլ նապարոտ, ամենամեծ գործը տվեց իրան, Հուդային։ Գիտեք ինչի, որովհետև իր մեջ կար գերբնական աստվածային սեր, որովհետև ինքը Աստված էր, ինքը Քրիստոսն էր, ամեն սիրելի եկեղեցի։ Այսօր մեզ պետք է Աստծո սերը, Աստծո հավատքը գա մեր մեջ, որ մենք փոխվենք։ Կարաս դու ջանք անես, կանգնես, ժամերով աղոթես, Տեր, փոխիր ինձ, խնդրում եմ օգնիր ինձ, փոխի խնդրում եմ Տեր, այ օրինակ ուզում եմ առավոտը զարթնեմ ու իմ հարևանուի Լույսիայի հետ խոսքի չբամբասեմ, միտքը, դու չես փոխվի, մինչև քո կյանքում չկա Աստծո սերը, աստվածային զորությունը։ Մեզ պետք է այսօր Աստծո սերը ունենանք, որ ինչ-որ մեկին մեր աչքի երևույթով դատելուց առաջ նայենք Աստծո աչքերով տվյալ մարդուն, որովհետև Հիսուս Քրիստոսը չեկավ աշխարհ արդարների համար, ամեն մեղավորների համար, և Տերը Քրիստոսը ասավ, ես չեկա արդարներին կանչելու ապաշխարության, այլ մեղավորներին։ Մեղավորների հետ ուտում էր, խմում էր, քայլում էր,
Որովհետև ի վերջո մեզ պետք է հասկանանք, մեղավոր մարդու համար Քրիստոսը մատնվեց եւ մահացավ, եւ երրորդ օրը հարություն առավ մեղավոր մարդկանց արդարացնելու։ Ամեն սիրելի եկեղեցի, փառք Տիրոջը։ Մեր Տերը բարի է եւ շատ օրհնյալ։ Տեսեք, մենք մեր հասկացողությանը, երբ որ վստահում ենք, շատ բաներ մեր կյանքում ճիշտ չի ընթանում, որովհետև մենք մեր հասկացողությանն ենք վստահել։ Բայց Առակաց 3-րդ գլուխը տեսեք ինչ հրաշալի է խոսում 5-րդ խոսքից եւ ասում է. քո ամբողջ սրտով ապավինվիր Տիրոջը եւ քո ըմբռնավատությանը մի ապավինվիր, քո բոլոր ճանապարհներին ճանաչիր նրան եւ նա կուղղե քո ճանապարհները։ Տեսեք սիրելի եկեղեցի, կներեք ինձ զանգ եկավ դրա համար այդպես։ Տեսեք սիրելի եկեղեցի, Հիսուս Քրիստոսը պատվեր է տալի, ասում է քո բոլոր ճանապարհներում ճանաչիր ինձ։ Այ օրինակ այս ճանապարհները գիտեք որն է սիրելի եկեղեցի, քո կյանքի ընթացքը։ Թե ինչ ընթացքի մեջ ես դու։ Ճանաչում ես այդ քո ընթացքում Քրիստոսին։ Կանչել ես նրա անունը։ Ճանաչիր նրան եւ կողղե քո ճանապարհները։ Հիսուս Քրիստոսը ասում է քո հասկացողությանը չվստահեցել։ Որովհետև քո հասկացողությունով, քո կյանքում արդեն լիքը բան մահացել է։ Քո հասկացողությամբ քո կյանքում քո մոտ ոչինչ չի ստացվում։ Բայց կա մեկը, որ նա զորավոր է, որ քո կյանքի ընթացքը փոխի, որ քո կյանքի ընթացքը բժշկի, որ քո կյանքում օրհնություն եւ զորություն ազատագրի։ Փառք մեր Աստծուն, այդ ձև հավատարիմ հզոր զորավոր Աստված ունենք սիրելիս։ Ես ամեն օր քանի գնում ա, ես մի բան եմ հասկանում ու էլ ավել սիրահարվում իմ Աստծո վրա, նրա բարության, նրա ողորմածության։ Գիտեք, երբ որ անառակ որդին տուն եկավ, հայրը նրան դուրս չգցեց։ Բայց ինչ կատարվեց տանը։ Նախանձ բարձացավ։ Եղբայրը սկսեց նախանձել։ Այսքան քեզ ծառայում եմ, այս ամեն ինչը անում եմ, մի ուլջ տվեցիր բարեկամներիս հետ ուտեմ խմեմ։ Եվ հայր հոր պատասխանն էր, կորած էր եւ գտնվեց։ Հիսուս Քրիստոսը իր կորած գառների համար կյանք է դնում սիրելիս։ Ես չեմ ճանաչում այնպիսի մի Աստծու, որ գիտեք, մարդ մի հատ մեղ քարավ զարկի։ Մարդ մի հատ մեղ քարավ վсё վերջ, քո բաժինը դժողքն է։ Չեմ ճանաչում այդպես Աստծու։ Ես ճանաչում եմ մի Աստծու, որ ինձ համար թափել է արյուն, տվել է կյանք եւ հարություն առել ինձ համար, որ ամեն օր ինձ արդարացնի եւ իր այրան տակից նայի ինձ եւ իմ կյանքի ընթացքին։ Ես եթե ասում եմ ինձ սիրելիս, հասկացի դու ինքդ քեզ։ Մենք բարի եւ ողորմած Աստված ունենք։ Մենք զորավոր հայր ունենք։ Միակ տեղը, միակ կյանքում այսօր, գիտեք, այս չար աշխարհում ապրում ենք այնպիսի ժամանակներ, որ գիտեք, կարանք առավոտը արթնանանք, իրիկունը քնենք եւ առավոտը արթնանանք, մեկ էլ իմանանք, միտքը, այսինչ երկիր է, այսինչ երկրի վրա ինչ որ հարցակում արավ, ինչ որ պատերազմներ սկսեց, բայց գրված է վերջին օրերում պատերազմներ, մահտարաժամեր, սովեր, լավ վերջին օրերից չխոսամ, մի քիչ տխուր է։ Գիտեք, այս չար օրերում եւ այս չար աշխարհում, սիրելիս, միակն է, որից կարաս բռնվես ամուր։ Որից կարաս ամուր բռնվես։ Գիտես, ամեն բան սուտ է, եթե Քրիստոսը չպահի։ Գիտեք, երեք իրիկունը այսպիսի տենց մտածում էի այս հարցի շուրջ եւ երևի եկեղեցում եթե ոչ
100%-ը երևի 80%-ը iPhone-ա, չէ՞ օգտագործում։ Ինձ տենց է թվում, որովհետև մեծամասնությունը այսօր աշխարհի iPhone-ա օգտագործում։ Գիտեք, iPhone-ի ստեղծողը, երբ որ մահացավ, ենթաստամոքսային գեղձի ուռուցքից նա մահացավ, գիտեք, վերջին իր խոսքերը ինչն էր։ Ասում էր, քանի մոտենում է մահը, այնքան զգում եմ Քրիստոսի շունչը։ Տեսեք, իր մինուսը մի տեղ էր, որ վերջում հասկացավ Քրիստոսի շունչը, Քրիստոսի ներկայությունը իր կյանքի մեջ։ Մեզ պետք է ամեն օր մենք հասկանանք Քրիստոսի զորավոր ներկայությունը մեր կյանքի մեջ, որովհետև Քրիստոսը գնաց, ասավ, ես գնում եմ, բայց մեկ տխրի։ Գնում եմ Հորը խնդրեմ, որ Աստծո հոգին, Սուրբ հոգին ուղարկի աշխարհ, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, սիրելիս։ Գիտեք, ամեն ինչ ուներ, ամեն հնարավորություն ուներ այդ մարդը, բայց չփրկվեց։ Բայց այսօր իմ եւ քո հնարավորությունն է մեկը, Հիսուսը։ Ամեն։ Կունենաս ֆինանս, կունենաս մեջ շրջապատ, կունենաս ազդեցիկ ընկերներ, կունենաս հզոր ճանաչված հայր, մայր, եղբայր, քույր, մի բան հիշի, հույսը դիր Հիսուսի վրա, որովհետև նա հուսախաբ չի անում, նա ապահող Աստված է սիրելիս, նա է ապահում, եթե նա չլինի ամեն բան սուտ է սիրելիս, եթե նա չպահեց ամեն բան կորած է, իսկ եթե Քրիստոսը պահեց, ամեն բան իր տեղում է, ամեն, մենք այդպիսի Աստված ունենք, մենք այնպիսի հրաշալի Աստված ունենք, գիտեք, ինչի եմ այսպիսի օրինակներ շատ բերում, որ մենք հասկանանք, մի քիչ պրիմիտիվ կարող է օրինակներ բերեմ, բայց կարևորը որ հասկանանք, գիտեք, եթե Քրիստոսը պահում է, կարևոր չի մարդու կյանքում ինչ է լինում, շատ հարուստներ այսօր շատ բաների չեն փրկվում, բայց շատ աղքատներ էլ այնպես երջանիկ են ապրում, որովհետև ունեն Հիսուս, ես այսօր չեմ քարոզում, որ աղքատ լինենք կամ հարուստ լինենք, ես այսօր քարոզում եմ մի բան, որ Հիսուս Քրիստոսով հարուստ լինենք, եթե ունենանք Քրիստոս, մեր կյանքում ամեն բան կլինի, որովհետև նա մեզ համար ամեն օր հոգ է տանում, և մեզ կօրհնի մեր հանապազոր հացը, մեր երազանքը, մեր նպատակը, ամեն, քո ծառայությունների մեջ կբարձրացնի, կզորացնի, և այնպիսի հանրաճանաչ կդառնաս, որ չես է երազել, ամեն, ասա ամեն, ամեն, փառք Տիրոջը, մեր կյանքում շատ խնդիրներ կան, որ գալիս է մեր կյանք, հոգնում ենք, չէ Հովիվ ջան, շատ խնդիրներ կա, չէ որ մեր կյանք գալիս է, իրոք հոգնում ենք, էլ չենք դիմանում։ Խնդիրներ ունենք, որ արդեն գիտեք կարծրացել է, չենք տեսնում դրա լուծումը։ Բայց Քրիստոսը ինձ համար և քեզ համար խոսք ունի, ամեն սիրելիս։ Մատթեոս ավետարան 11-րդ գլուխ 28-րդ խոսքը, ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներդ ու բեռնավորվածներդ և ես ձեզ հանգիստ կտամ։ Տեսեք, սիրելիս, ասма ինձ մոտ եկեք, ասма բեր հոգսերդ ինձ մոտ, արի իմ մոտ էլի, արի էլի սիրելիս, հերիք չի մնացել ես այդ քո խնդիրների մեջ, ամեն օր հաշվարկների մեջ ես, ամեն օր հաշվում ես, ամեն օր մինուս ես անում, պլյուս ես անում, չես հոգնել, արի էլի, արի ես քեզ հանգիստամ էլի, չես հոգնել ջանք անես, չես հոգնել այդքան տենց շատ կարդաս, տենց ճարպիկ խոսած, բայց մեկ է տեսնում ես, խոսում ես, բայց ոնց որ քեզ թվում է, հզոր ավետարանչություն ես անում, բայց մեկ է տեսնում ես, որ չէ, հետևող չկա, արի ինձ մոտ ես քեզ հանգիստ կտամ, եթե Տերը չքաշեց ամեն բան սուտ է սիրելիս, ամեն, պետք է Տերը պահի, մեր ծառայությունն էլ Տերը պահի, ամեն,
որ Տերը պահեց մեր ծառայությունը, որ Տերը պահեց մեր ընթացքը, որ Տերը բարձրացրեց մեր ընթացքը, ամեն բան կգնի իր տեղը, սիրելիս։ Մեր կյանքում շատ անգամներ խնդիրները գալիս են, բայց մենք չենք հասկանում, որ Տերը ասում է, խնդիրը թեկավ արի մի անգամից իմ մոտ։ Արի մոտս, որ ես քեզ հանգիստ տամ։ Հետո տամ իմաստություն, հետո տամ զորություն, որ գնաս առաջ, որովհետև մենք մի առաջնորդ ունենք, որի անունն է Քրիստոս։ Ամեն, փառք Տիրոջը։ Գիտեք, սիրելիներս, հավատարիմ մարդու օրհնությունները շատ են։ Հավատարիմ մարդը, հավատարիմ տեսակը ինքը շատ հզոր տեսակ է, սիրելիս։ Դու կարաս, գիտես, ապա գորգոր խոսաս։ Գիտես, հավատարիմ եմ։ Շատ մի ասա գործի։ Շատ մի ասա գործի, հավատա խոսքերից։ Գիտեք, սիրելիներս, այս աշխարհը Ես այսպես եմ կարծում, սա իմ սեփական կարծիքն է։ Ինչ-որ միտեղ արդեն հոգնել է քարոզներ լսելուց։ Համացանցը բացում ես, բոլոր տեղերը քարոզ է։ Բոլոր տեղերը ողողված են Աստծո խոսքով։ Գիտեք, մարդիկ արդեն հոգնել են։ Մարդկանց պետք է տեսնեն իրական Քրիստոսի զորությունը։ Ամեն։ Մարդկանց այդ է պետք, որ դու ցույց տաս իրական Աստծուն։ Որ դու ցույց տաս իրական սիրող, ներող, բարձրացնող Քրիստոսին, ոչ թե վախեցնես քո ավետարանով, մարդ պահելու կամ քանակ հաշվելու համար, ապրեցրա, դար Քրիստոսի տեսակը, դար Քրիստոսի տեսակը ապրեցրա, որովհետև պատվեր տվեց, գնացեք և ավետարանեք, և ուսուցանեք, և մկրտեք, հոր և որդու և Սուրբ Հոգու անունով, և ով հավատա, նա կփրկվի։ Եկեք դադարենք ճարտար ավետարանելուց։ Եկեք իրական Քրիստոսին ավետարանենք, որ սիրեց, խաչվեց և քեզ համար հարություն առավ։ Եկեք սիրելիներս այսօրվանից մեր ավետարանչական կյանքը ինչ-որ տեղ փոխենք։ Սկսենք մեր ավետարանով ցույց տանք Քրիստոսին, իրական Աստծուն։ Կարանք ամբողջ 66 գրքերը կարանք կարդանք։ Գիտեք, տարիներ առաջ, երբ որ նոր ապաշխարել էի և կնոջս հետ եղբորս տանն է և ինքը հոգևոր կյանքի մեջ չի, բայց ավետարանը շատ լավ գիտի, տեղյակա, կարդացել է, և երբ որ սկսեց ավետարանից ասել, դե այդ ժամանակ է Ռիփսիմեն ինձ թվում է տարվա, տարի ու կեսվա ապաշխարած էր և Ռիփսիմեն ավետարան սկսեց խոսալը, մեկ է մի անգամից չկարողացավ էլ ոչինչ խոսա, որովհետև չոր գիրը սպանում է, բայց Աստծո հոգով կարդացածը կենթանացնում է, սիրելիս։ Դու կարաս չոր գիրը կարդաս, բայց քեզ խորհուրդ, կարդա հոգով։ Մի տող կարդա, բայց հոգով, հասկացի, որովհետև Աստծո խոսքի մեջ ամեն տառը, ամեն նախադասությունը զորություն ունի քո կյանքը փոխելու։ Ամեն, փառք մեր Աստծուն։ Հալելույա։ Նա արժան է ողջ փառքին, սիրելիս, ողջ պատվին, ողջ մեծարանքին։ Տեսեք, գիտեք, երբ որ նավի վրա էին և տեղից տեղ էին տեղափոխվում, չէ, սիրելիներս, այդ պատմությունը գիտեք, չէ, երբ որ Քրիստոսը աղոթում էր լեռում, չէ, լեռը բարձրացել էր աղոթելու և աշակերտներին ասավ, գնացեք և կգամ ես ձեզ հետ, ձեր մոտ կգամ և գիշերվա ժամն էր և մղոններով ա գրած Աստվածաշնչում, մղոնները ես չգիտեմ դա ինչքան կիլոմետր է, բայց մի բան գիտեմ, որ արդեն նավը ծովի մեջտեղում էր և Հիսուս Քրիստոսը ջրերի վրայով սկսեց քայլելով գալ և աշակերտները տեսան ասին ուրվականա և Հիսուսը ասավ խաղաղություն ձեզ, ես եմ։
Եվ Պետրոսը ասավ ինձ հրամայիր։ Չէ՞։ Ասավ ինձ հրամայիր, որ գամ քեզ մոտ, ասավ արի։ Եվ տեսեք հավատաց Հիսուսին։ Գնաք եւ կկարդաք տանը Մատթեոս 14:28 խոսքից, ես ընդհանուր այսպես խոսամ, որ ժամանակի մեջ տեղավորվենք, սիրելիներս։ Եվ ասավ արի։ Եվ երբ որ գնաց Պետրոսը շատ վստահ գնաց, մոտիկացավ Հիսուսին։ Նորմալ էր, ինքն էլ Քրիստոսի նման ջրի վրա էր։ Բայց երբ որ քամի եղավ, երկ մտեց եւ խորտակվում էր, եւ Հիսուսը փրկեց, բաղողը Քրիստոսն է, ամեն։ Եվ Հիսուս Քրիստոսը ասավ, ինչի երկ մտեցիր։ Այդ քամին սիրելիս մեր կյանքի խնդիրներն են, որ կարա գա։ Մենք հավատքով կանգնած ենք։ Հիսուս քեզ լինի փառք, Հիսուս քեզ լինի պատիվ։ Դու զորավոր Աստված ես, բայց հենց մի փոքր խնդիրը գալիս է, Պետրոսի պես քամ ու հենց ձայնը լսում ենք, այդ ալեկոծությունը ծովի խորտակվում ենք։ Բայց մեզ պետք է մի բան չերկմտենք, սիրելիներս, եւ ամուր մնանք, վստահենք, եթե նա կանչել է, կպահի էլ։ Ամեն։ Որովհետեւ Հիսուս Քրիստոսը գիտեր, որ ծով է։ Եթե ես չպահեմ, կխորտակվի, բայց Քրիստոսին մի բան էր պետք, որ Պետրոսը մինչև վերջ հավատար եւ չերկմտեր։ Որ Քրիստոսի ամենակարող այդ զորությունը հարցի տակ չդներ։ Մեր կյանքում շատ խնդիրներ են գալի, գիտես սիրելիներս, եւ մենք այսպես ենք վերնագրում եւ ասում ենք դե մարդ ենք, դե կարանք, գիտես, ֆանատիզմ, դե գիտես կարանք ինչ որ միտեղ մարդ ենք, չհավատանք, չէ՞։ Գիտես, անկեղծ եղի։ Նորմալ է, երբ որ ինչ որ հարցի չհավատաս։ Բայց ավելի լավ է մտնես քո աղոթքի սենյակ ու ասես. Տեր, եկել է այս խնդիրը։ Ես եթե հիմա աղոթեմ քեզ, չեմ հավատալու իմ աղոթքին, զորություն տուր, որ հավատք ունենամ եւ սկսեմ հավատքով աղոթելը քեզ։ Ամեն սիրելիներս, պահողը Աստված է։ Մենք շատ ժամանակ աղոթենք եւ ինչ որ միտեղ զբաղվածությունից ելնելով օրվա ինչ որ շատ ժամ չտանք Աստծուն, աղոթքին, ավետարան կարդալուն, հոգևոր սնունդ ընդունելու կյանքին, այս Տերը դրան չի նայում, պահողը նա է, մեր Աստված պահում է։ Սիրելիներս, գիտեք, որ կրոնը կարա սպանի։ Եթե քո քրիստոնեական կյանքում, քո հոգևոր կյանքում կրոն ես տեսնում, դադարի։ Թող Աստծո հոգին բարձրանա քո կյանքում։ Թող Աստծո զորությունը բարձրանա քո կյանքում։ Թող ամեն կրոնը քանդվի Հիսուսի անունով։ Որովհետև կրոնը ինքը իրանով լավ բան չի, սիրելիներս։ Եվ մեկ եղնի կրոնասեր, այլ Աստվածապաշտ, Աստծուն սիրող, փառք մեր Աստծուն։ Եթե կարելի է, թող փառաբանության խումբը գա, փառք մեր Աստծուն։ Մեր Տերը բարի է, սիրելի եկեղեցի, սիրելի Աստծո մարդ։ Փառք։ Տիրոջ ախպերս, հեսա կարդամ ու վերջացնենք եղբայրս։ Փառք սիրելի եկեղեցի, փառք Աստծուն, եւ տեսեք, ես վերջի համարը կկարդամ եւ կավարտենք այսօրվա քարոզը, այսօրվա ծառայությունը, խոսքի մասը կավարտենք։ Երկրորդ Կորինթացիս 13-րդ գլխից եմ կարդալու 13-րդ խոսքից. Տեր Հիսուս Քրիստոսի շնորհը, Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր բոլորի հետ։ Ամեն սիրելի եկեղեցի։ Հովի թույլտվությամբ խոսքի մասը կավարտենք աղոթքով եւ մի փառաբանության երգով
Ամեն, եկեք կանգնենք Տիրոջ ներկայության մեջ, սիրելիներս։ Մենք բոլորս տեղյակ ենք, որ մեր հզոր երգիչ, ավետարանիչ Հովհաննես Ալեքսանյանը նոր հոլովակ ունեցավ, քայլում էի ճամփեքով, շատ հզոր երգ, հզոր Աստծուն փառք բերող երգ, սիրելիներս, կարամ օրը 10 անգամ էլ լսեմ, չկշտանամ, փառք Տիրոջը, փառք Հիսուսին ես մարդու համար, սիրելիներս, փառք Տիրոջը, որ նրան ունենք մեր մեջ, ամեն, սրտանց փառք տուր Աստծուն, որ այսով հզոր մարդ ունենք, գիտեք, եկեք սկսենք գոհանալ Աստծուն մեկս մյուսիս համար, սիրելիներս, ամեն, գոհությունը դռներ է բացում, դուք տեսնեք, որ գոհանում ես մի եղբոր համար և դու ինչ-որ ծառայությունում բարձրանում ես, ամեն, Աստծուն շնորհակալ եղի քո կողքի մարդու համար, որովհետև օրերը այնքան արագ են անցնում, կյանքը այնքան շրջադարձային է, սիրելիս, գնահատիր քո հովվին, գնահատիր քո ծառայությունները, գնահատիր քո եկեղեցու ամեն անդամի, սիրով լինենք, Տերը ձեզ օրհնի, Հայր, քեզանից շնորհակալ ենք իմ Աստված, շնորհակալ ենք, որ ամեն անգամ պահում ես, ամեն անգամ բարձրացնում ես, իմ Տեր, մենք մեր ձեռքերը պարզել ենք քեզ և քեզ ասում ենք փառք, փառք քեզ, որ պահում ես, բարձրացնում ես, զորացնում ես, օծում ես, Տեր, շնորհակալ ենք Տեր Աստված, որ մեր աչքերով մենք խնդիրները չենք տեսնում, փորձանքները չենք տեսնում, բայց դու դրանցից էլ ես պահում, իմ Արքա, շնորհակալ ենք քեզ, Հիսուս, գոհանում ենք, քո համար ինչ էլ անենք, Տեր, քիչ է, քո արածի դիմաց իմ Աստված քիչ է, քո թափած այրյան և չարչարանքի համար քիչ է, Տեր, աղոթում եմ, որ զորացնես, Տեր, աղոթում եմ, որ հավատք տաս, Տեր, էլ ավելով, Տեր, հասկանանք և ընդունենք, որ դու ես պահողը, Տեր, դու ես առաջնորդողը, իմ Աստված, դու ես ամեն խնդրից բարձրացնողը, իմ Տեր, խնդրում եմ, Տեր, մինչև հիմա պահել ես, աղաչում եմ, որ սրանից հետո էլ պահես, պահպանես, Քրիստոս, մեր հույսը դու ես, իմ Արքա, և երկնքի ու երկրի առաջ ասում ենք, մեզ պահողը Հիսուսն է, և մեր խնդիրները, և մեր հոգսերը, և մեր հիվանդությունները, որը որ եկել են մեր կյանք, որը որ մերը չեն, Քրիստոս, մենք բերում ենք քո ձեռքերի մեջ, և ասում ենք, Տեր, ամեն խնդիրը, և ամեն առողջական խնդիրը, ամեն ֆինանսական խնդիրը, քո հարությունով, հարություն տաս, Հիսուս, Հիսուսի զորավոր անունով, ամեն, Շնորհակալ ենք մեր թանկ եղբորը, կարող ես ևս մեկ անգամ ծափարել Աստծուն, Փառք Տիրոջը, և այս երգը մեծ սիրով միասին երգենք, երկրպագենք նրան։ Թեև ճանապարհները դժվար են, նեղ են, փշոտ են, քարքարոտ են, բայց Աստծո հետ ապրելը այսօր թող լինի մեզ համար նպատակ կյանքի։ Քայլում էի ես ճամփեքով, կորած մոլորված, տանում էր սևոցի գիրկը, ճամփաս մոլորված, թեև ճամփես ճամփան փշոտ, ու միշտ քարը քարոտ, որ կանում էր դեպի երկինք, Հայրաստծո մոտ, թեև ճամփասներ է փշոտ, ու միշտ քարը քարոտ, որ տանում էր դեպի երկինք, Հայրաստծո մոտ, այս ճամփի վերջում Հիսուսն է կանգնած, կանգ
կանչում էիր գիրկը մոլորված մարդկանց թեև ճամփաս նեղեպը շոտ ու միշտ քարը քարով որ տանում էր դեպի երկիր հայր Աստծոմով թեև ճամփաս նեղեպը շոտ ու միշտ քարը քարով որ տանում էր դեպի երկիր հայր Աստծոմով Պատրաստված է ճամփան երկնի Հիսուսի ձեռքով Քայլում եմ ես ճանապարհով այդ երկինք տանով Թեև ճամփաս նեղեպը շոտ ու միշտ քարը քարով որ տանում էր դեպի երկինք հայր Աստծոմով թեև ճամփաս նեղեպը շոտ ու միշտ քարը քարով որ տանում էր դեպի երկիր հայր Աստծոմով այս ճամփի վերջում Հիսուսն է կանգնած կանչում է իր գիրկը մոլորված մարդկանց թեև ճամփաս նեղեպը շոտ ու միշտ քարը քարով որ տանում էր դեպի երկինք հայր Աստծոմով թեև ճամփաս նեղեպը շոտ ու միշտ քարը քարով որ տանում էր դեպի երկիր հայր Աստծոմով միասին երգենք թեև ճամփաս նեղեպը շոտ ու միշտ քարը քարով որ տանում էր դեպի երկիր հայր Աստծոմով թեև ճամփաս նեղեպը շոտ ու միշտ քարը քարով որ տանում էր դեպի երկիր հայր Աստծոմով կարող ես ծափարել նրան փառք տաս նրան ամեն շնորհակալ եմ ամեն փառքը պատիվը նրանն է Փառք Աստծո այսօրվա հրաշալի ծառայության համար Տերը շատ օրհնի մեր ժողովրդին, մեր եղբայրներին, Աստված շատ օրհնի Հովհաննեսին այս հրաշալի երգի համար։ Խնդրում եմ այս երգը տարածեք, կիսվեք ձեր էջերում, ուղարկեք այն մարդկանց, որոնք դեռևս չեն լսել, ուրախալի է, շնորհալի է, Տերը շատ օրհնի, շատ հզոր խոսք ունեցանք այսօր, փառք Տիրոջը եղբոր համար շուտով կավարտեմ, իհարկե երկար չեմ խոսելու այսօր։ Գիտեք, հարությունից հետո ամեն բան հարություն է արդում, հարության տոնից հետո եւ այս շաբաթ, մինչեւ այս շաբաթը, մինչեւ հարության տոնը, գիտեք, հետաքրքիր էր ֆինանսական դժվարություն կար այս ամեն շաբաթվա ծախսերի համար, շաբաթը շատ մեծ ծախսերով էր պայմանավորվում, մի կարճ կարող եք նստել, այս շաբաթ ունեինք մեծ ծախսեր, այսինքն ծախսարար էր շաբաթը եւ ինչպես որ եղբայրս կարդաց Հովանու կարդաց Մատթեոսի 11:28-ը ինձ մոտ եկեք ամեն հոգնածներ եւ բեռնավորվածներ եւ ես ձեզ հանգիստ կտամ եւ ձեր վրա վերցրեք իմ լուծը, որովհետեւ իմ լուծը քաղցր եւ իմ բեռը թեթև։
Սա շատ իրական խոսք է եւ շատ լցնող, շատ կարեւոր, որ ամենքս պետք է այս համարը մեր կյանքում ունենանք, երբ որ դժվարություններ կա, գնալ Տիրոջ մոտ, Տիրոջ առաջ, եւ այս Տիրոջ առաջ բերեցի այս բոլոր հարցերը եւ աղոթքով ասում եմ Տեր ջան, պետք է ունենանք հարության տոնի համար մեծ ծախսեր, հետո մեկ օր հետո երեխայի ծնունդն է, ուղիղ մեկ օր հետո արենդայի վարձն է, նո օֆիսի գիտեք, որ փառք Աստծուն եմ նաև կվկայեմ այդ մասին էլ շուտով, ինչ հրաշալի բան տեղի ունեցավ, ուրեմն եւ ավարտեմ նոր կվկայեմ։ Հետո դրանից հետո ունենք էլի ծախսեր, էլի հետո հարսանիք, որ պետքա գնանք եւ մեր ներդրումը նորից պետքա ունենանք եւ այլն։ Եվ ես ասեցի Տեր ջան, մի ամբողջ շաբաթ այսքան մեծ ծավալուն ծախսեր, ինչ պետք է անենք եւ ասեցի Տեր քեզ եմ հանձնում, ես չգիտեմ ինչ պետք է անեմ եւ այնքան պատվով էր այս ամենը, այնքան հետաքրքիր, այնքան զորավոր կերպով Տերը ամեն հարցերի պատասխանը տվեց եւ մենք 3 տոնեցինք նորից հաղթանակ եւ գիտեք մի համար կա, որ ուզում եմ ձեզ կարդալ, այս համարը շատ զոր է Եվ չթողենք մեզ իրար հետ ժողովելը, ինչպես ոմանք սովորություն ունեն, բայց իրար հորդորենք եւ այնքան ավելի, որքան տեսնում ենք, որ օրը մոտեցել է։ Գիտես, իրար հետ հավաքվելը, չթողելը սա հզոր է եւ լինել միաբան։ Քիչ էր մնում ծառայությունից առաջ պարծենայի եղբայրներովս, արդեն քիչ էր մնացել, սենց կանգնել եմ եղբայրների կողքը, ուզում պարծենեմ, ասում եմ Այ գրած ամենակ Տերով պարծեցի, ասեմ Տեր ջան իմ պարծանքը դու ես, բայց ես շնորհակալ եմ եղբայրներիս համար եւ քույրեր ջան ձեր համար էլ շատ շնորհակալ եմ, դուք ուղղակի հզոր եք եւ գործ կառաքելոց երբ որ կարդում ես, տեսնում ես ամեն բան միաբանության մեջ է կառուցվում։ Գիտեք երեկվա հարսանիքը, երբ որ երեք մենք կլինում հարսանիք ենք եւ շատ ուշ ենք այնտեղից վերադարձել, դե Հովանեսն էր անցկացնում, մենք էլ պետք է իր հետ անցկացնեինք, մենք էլ պետք է ապահովեինք այդ ուրախ տրամադրությունը եւ շատ ուրախ տրամադրություն արտնացրեցինք այդտեղ, ուրախ տրամադրությունից հետո էլ պետքա տուն գանք, արդեն կես գիշեր է, բայց ձեր հովիվը ինչպես գիտեք մի քիչ խելար բաներ ունի, ժամը 2-ն է, արդեն ուզում ենք վերադառնանք կլինից, ասում երեխեք չգնանք միտեղ հաց ուտելու Դե իմ խայսյատն է, պտի ճանապարհից գալուց անպայման միտեղ կանգնենք հաց ուտելու, ասում են հարսանիքից հետո հաց ուտելու, ասում հա հաց ուտելու, բա սոված ենք, բա ինչ անենք, ով այնտեղ կարգին հաց կերել, որ անտա տորտ ենք կերել, եկեք գնանք հաց ուտենք, դες չի որ ուտելու բան չկա, բայց մենք եւ առիթից օգտվեցինք, ուռա, եկեք միաբան գնանք էլի միտեղ նստենք եւ կես գիշերին նստեցինք, այնքան նստեցինք, որ ժամը 5-ի մոտ նոր տուն հասանք Անքուն ենք, բայց լավ ենք, չէ պարկասը, թարմ ենք, լավ ենք, ուրախ ենք և մեկս մեկին հեր չտալով այնպես ենք խոսում, կարծես օրը նոր ասկսվել, լավ էր չէ, ովքեր մեր հետ էին լավ էր, ապսոս, որ շատերը մեր հետ ճանապարհ չեն գալիս, մեր հետ ճանապարհ գնալը հետաքրքիր է, մեր հետ տեղ գնալը ուրախ է եւ միշտ շատ լավ ասում, այնպես որ բոլորիդ այսուհետև հրավիրում եմ բոլոր հարսանիքներին, բոլոր քեֆերին Բոլորը եկեք, տեսեք ինչքան լավ անցնում եւ խոստացա արենդայի համար էլ վկայել։ Ժորժ ջան, ամեն տարի մեր արենդան, այսինքն որտեղ մենք հավաքույթներ ենք անում միջանկյալ, ամեն տարի 10% ավելացնում են։ Մենք սկսել ենք 60,000-ից, սենց ասեմ, եւ ամեն տարի 10,000 ավելացնում են եւ ավելացնելու հետ մեկտեղ էլ վերջը չգիտեմ ինչ անկա շտրաֆներ եսիմ ինչ էին մեր վրա դրել 200 քանի հազար այդ ավելացնելու հետ եւ այս տարի նոր դագավոր պետքա մենք կապեինք եւ ես ասեցի ոչ այդ շտրաֆները ուղղակի մերը չեն դա աբսուրդ է այն ինչ որ բան է այդ գիտեք ինչի այդ ասեք դեպոզիտի շտրաֆ ես ասեցի գև ջան դա աբսուրդ է դա ասեց ոնց աբսուրդ այ հով ջան 250,000 աս լավ գև Վկայության համար եմ սա ասում, ասում լավ եւ դու մի անհանգստացի, Տեր ամեն հարց լուծող է եւ ասեցի մենք այս տարի նորից պետք է ավելանար եւ դառնար 125,000 ամեն ամիս, այս ամիս արդեն, այս ամսանից, որովհետեւ 114 էինք մուծում արդեն մի տարի նորից ու պետք է դառնա 125
Եվ ես ասեցի ոչ, մենք 110-ից ավել չենք մուծելու։ Գևորգն ասեց, այ Հովիվ ջան, այդ օրենքա, այդ ձևա, էդի տենց պետականն է, ես իմաց լավ, պետական բան չկա, հանգստացի, մենք 110-ից ավել չենք մուծելու։ Դու ինքն սովորություն ունի, չէ՞, սենց անդադ անում, թևերը հենց սենց անում, Գևորգ իմ ներվային համակարգ խանգարում, ասում, Գևորգ թևերը ինչ է սենց կա բան անում, հələ խելոք մնա։ Վերջը գնաց, ասի գնա խոսա, բա ոնց կնի, գնացինք ուրիշ տեղ նայեցինք, ասեցի իրանք են մեզ կանչելու խնդրեն։ Վերջ եկան կանչեցին, ինչքան դուք կարաք տակ, ասեցինք 110-ից ավել չենք տա, դե լավ թող ձեզի լինի այդ 110-ը ու նոր դագավորը կազմելուց հետո էլ Ժորժ ջան այդ շտրաֆները դե էլ վсё, էլ չկա շտրաֆ, որտեվ նոր դակավոր են կազմել եւ ինչա դուք ձերը վեկալա գնացիք, ասենք լավ ձեզ տենց ձեր կանֆետ մանֆետը բամբալ երկա գումարը մի փոքր կտամ։ Ժորժ ջան, փառք Աստծո եւ այդ ամեն ամիս, դե գիտեք, բանի գումար առանցին ենք տալիս, երբ որ հավաքում ենք զալում, այդ տեղի գումար առանցին ենք տալիս, բայց Աստված ամեն ամսի 15-ին, որ մենք մուծում ենք, մեծ հրաշք անում եւ մենք կարողանում ենք այս ամեն հարցերը լուծել։ Փառք Աստծո, որ Տերը մեր կողմն է, Տերը մեր հետ է եւ իր համար անարին ոչինչ չկա։ Ուղղակի մնա այդ խոսքի վրա, ասա թե պետությունը սենց է անում, բայց Աստված սենց է անում։ Այս մարդիկ ունեն իրանց օրենքները, Աստված ունի իր օրենքները եւ ես էլ ունեմ իմ օրենքները, որ ասում եմ մի բան անում ենք, Հովհաննեսն ասեց չէ, չեմ կարող երգեմ, բայց մի հատ լավ վերջի հավեսով երգ ենք երգելու, Հովհաննեսը մեզ մի հատ էլ ծաղկացնելու։ Ժորժ ջան, եւ երեք ամենակարևորը մի հարց ունեի, ճանապարհին գնալուց առաջ մտածեցի, ասի ես մի հարց ինչի չի լուծվում, եւ հարսանիքի վերջում այդ հարցս լուծվեց, մեծ բան էր, շատ ուրախացա, իհարկե դա մի քիչ անձնական է, չեմ կարող ասել։ Տերը շատ օրհնի ձեզ, շատ եմ ձեզ սիրում։ Ձեզանով բարձենում եմ, իմ բարձանքը Պողոս Առաքյալն ասում է, իմ բարձանքը Տերով դուք եք։ Եվ այսօր ես կարամ ձեզանով բարձենամ, Հովհաննես եղբայր ջան, մի հրաշալի երգով ավարտենք ծառայելը, եկեք կանգնենք ոտքի վրա, ծառայելը մնացել է նույնը, չորեքշաբթի ուրբաթ ժամը 7-ին, Կիրակի օրը ժամը 11-ին, այս Կիրակի կլին չենք գնա, մյուս 5 շաբթի կլինենք քաղաքում, Տերը օրհնի Ռիփսի քրոջս, հոգնած ջարդված, բայց եկել է, ինքն էլ էր արսանիկի կլինից այսօր եկել է, Տերը օրհնի բոլորիս, Տերը օրհնի մերեն սիրող սրտերի համար, որ Տիրոջը սիրում ենք եւ սիրուց դրդված գալիս ենք, այս միկրոֆոնն ավելի լավը վերցրու։ Լավ, իրար հետ երգենք, Հովես, Տերը օրհնի Օրհնված եմ բոլորովդ, օրհնված եմ, որ ձեզ ունեմ եւ գիտեք շատ մարդիկ են ուզում երգեն, երգեր հրապարակեն, բայց եթե Տիրոջ օրհնությունը չկա, Տիրոջ զորությունը չկա, դժվար է, բայց Աստծով հեշտ է։ Եվ ինչպես այսօր աղբերս էլ ասեց, եթե Աստված չի կառուցում տունը, իզուր է արթուն մնում պահապանը։ Թող Աստված կառուցի մեր տունը ավելի եւ ավելի։ Այս շաբաթը թող լինի գոհության շաբաթ, գոհացեք Տերիցը, որ բարի է, հավիտյան է նրա ողորմությունը։ Միայն քեզ Բարձրացրու Տիրոջը փառքը, բարձրացնում եմ փառքը, միայն քեզ Տեր իմ սքանչելի, միայն քեզ բարձրացնում եմ փառքը, միայն քեզ Տերը ողջ ազգերի, միայն քեզ բարձրացնում եմ փառքը, միայն քեզ Տեր իմ սքանչելի, միայն քեզ բարձրացնում եմ փառքը, միայն քեզ Տերը ողջ ազգերի, փառքերով ես մեծարված, փառքերով ես մեծարված, փայլում ես փառավորված, փայլում ես Տերը փառավորված,
Փառքերով ես մեծարված Փայլում ես փառավորված Փայլում ես Տերը փառավորված Միայն քեզ բարձրացնում եմ փառքը Միայն քեզ Տեր իմ սքանչելի Միայն քեզ բարձրացնում եմ փառքը Միայն քեզ Տերը ողջ ազգերի Փառքերով ես Տեր մեծարված Փառքերով ես մեծարված Փայլում ես փառավորված Փայլում ես Տերը փառավորված Փառքերով ես մեծարված Փայլում ես փառավորված Փայլում ես Տերը փառավորված Միայն քեզ